Եվ բոլոր ծանոթեք, որ մի քանի տարի եւ մեկ տարի առաջ եղավ բավականին բանավեճեր, թե ամուսարի օրինակով կան այնտեղ կարմիր կրկի կենդանի կանգույց, թե չկա։ Եվ իհարկե մենք պայմանավորվեցինք եւ Կիոտոյի հետ միասին, որ իրականացնենք որոշ ուսումնասիրության տարածքում մեզ հետ էին Բուսաբանության ինստիտուտի աշխատակիցները, Էլեանորը Գաբրիելան, Էլեանորը Գաբրիելան գլխավորությամբ, և այցելեցի Կամուրսար մեր մասնագետների հետ, իհարկե այնտեղ հայտնաբերվեց այդ մի տեսակը, մատնունի Տիրանավոր Պատերազյան այսպես կոչված, ուրիշ տեսակ մենք չենք հայտնաբերել, բայց այդ տեսակը կա, նկարը սա է, շատ գեղեցիկ բույս է, որ աճում է ժայռերի վրա, բավականին ինքը հարմարված է ժայռային պայմաններում։ Ամուսարից այնտեղ քարտեզի վրա մենք ցույց ենք տվել, ինչ կենդանական աշխարհ ենք մենք այնտեղ ֆիքսել։ Իր սարի հանքին տարածքում իհարկե կենդանականից մենակ հանդիպել ենք արջի հետքերը, որոնք գրանցված կարմիր գրքին, բայց հարակից տարածքներում, որտեղ տեղադրել ենք մեր կամերաները, իդեպ 3 կամերան հրովացան հետո, բայց համենայնդեպս տեսնում ենք դնդեվազին դիմացի այն ձորը, դա վերևի ծափատվածն է, այնտեղ հիմնական քարայսերի տարածքներն են, նաև այնտեղ նկարել ենք, նկարի վրա ունենք կատու, վայրի կատու, անտառային կատու, հա, որը բնակվում է Ջերմուկի հարակի անտառային տարածքում, Ամուսարից մոտ 5-7 կիլոմետրի վրա, նույնը վերաբերվում է քարայսներին, այսինքն մենք ուսումնասիրել ենք մոտավորապես 10,000 հեկտարի չափով այս տարածքում ինչ տեսակի ծառաներ կամ հայտնաբերել ենք Ամուսարի ներքևի հատվածում, այնտեղ փոքր անտառային գոտի կա, դեպի այդ Սարավանից վերև, Սարավանից գյուղի վերևի հատվածում հայկական գիշը գրանցված քարմիր գրքում և անդր Պոտասյան ցանուցը, նաև ֆիքսել ենք այնտեղ 17 տեսակի թռչուններ, որոնք ապրում են այդ ամբողջ տարածքի վրա, իհարկե չեն բնակվում Ամուսարում, բայց այնտեղ նրանք կերակրվում են, սա օրինակ Կարնանգրի ծաղիկ է, և նկարելուց մայրը հետ էր ուղեկցումներին են, որոնք բնակվում են և բնադրվում են դնդեվազի այդ դիմացի ձորի ծայրերում։ Սա նույնպես կամերաների մեր նկարներն են, որոնք վերաբերում են քարայսներին, հա, հետևի հատվածում դնդեվազի դիմացին։ Հատվածներում։ Եվ իհարկե ոչ արջը, որը ամեն տեղ կա, և այդ ձորում, և անտառում, և Ամուսարի քարակից տարածքներում, թե արջը ավելի ազատ է շարժում։ Նկարել ենք նաև հայկական մուֆլոն, բայց դա կամերաները դրված են եղել Զանգեզուրի լեռնաշրջանի վրա, ներքևի հատվածն է, դա Ուղեձորից վերև Սպանդարան են Ջրամբարի դեպի Նախիջևանի սահման։ Այսու նկարը փոքր երիտասարդ հայկական մուֆլոն, և սա ընդհանուր առմամբ 4 ակնասուն տեսակ ենք հայտնաբերել, այդ ընդհանուր տարածքում 10,000 հեկտարին ասում մեկ տեսակի բույս, որը հենց հայտնաբերել են մասնագետները Ամուսարի տարածքում, և իհարկե թռչունների 18 տեսակի թռչունների։ Ինչ կա վերաբերում է կենսաբազմազանությանը, ուրեմն ինչպես նշեց պարոն Մամբերյանը, անցած տարի մենք ուրեմն հանդիպեցինք, պայմանավորվեցինք, այս իրականացվեց Ամուսար, և իսկապես այդ կարմիր գրքի տեսակը Ամուսարի ընդհանուր տարածքում, դեպ ասեմ Ամուսարի ընդհանուր տարածք ասելով, դա ուրեմն եկավան այդ հուզական լիցենզիանա, որ մեծա դա մի քանի 1000 հեկտարներ են, և դրա մեջ մենք փորձում ենք տեղավորենք մեր ուրեմն ենթակառուցվածքը կտրվեց պոտենցիալ, ուրեմն այդ ժամանակ, երբ որ հետազոտությունը կատարվում էր, 130 քառակուսի կիլոմետր, 13,000 հեկտար,
ու պոտենցիալն մենք գտան մեր տեղամասերից, մենք ուրեմն գագաթները հայոց թագավորների անունով են կոչել, Տիգրան Արտավազդ Արշակ, Արշակից ուրեմն հարավ գտնվող հարավ 400 մետր սխալ տարուց եկավա սխալում, բավականին ներքև, այսինքն ճնայած Արշակը չի գտնվում այսօր մեր տեղազոպանը պլանների մեջ, ինքը այդ տարածքում է գտնվում, եւ նույնիսկ եթե այն շահագործվի, այդ բուսատեսակին միջոցառումներ կնախատեսվեն, համաձայնեցենք, եթե իհարկե համաձայնվի պարոն Նավեգյանը եւ այլ ուրեմն հետաշահագործված անձին, ընդհանուր ջանքերով կառավարման պլան կարող ենք նախատեսել, կամ որ ամեն ինչ անել այդ բուսատեսակներին ուրեմն ազդեցություն չունի. Ամբողջ նպատակը նաև ընկերության կայանում է դրանում, ընկերությունը երևի բազմից անգամ մեզանից լսել եք, եթե այցելեք մեր կայքեջեր, ամեն դեպքա մեր ուրեմն բաժնետերերն են միջազգային ֆինանսական կորպորացիան, Եվրոպական զարգացման բանկը, որոնք ֆինանսավորման համար շատ խիստ պայմաններ են դնում. Դրանք այսինքն պետք է համապատասխանել և ձեր բոլոր աշխատանքները մասնավորապես ուղղված քաղաքական և սոցիալական ազդեցությանը պետք է համապատասխանեն այսպես կոչված անգլերեն performance standards կամ performance requirements EBRD եւ ISO standards-ները, դա գործունեության ստանդարտներ կոչվածներն են կամ գործունեության պահանջներ Եվրոպական բանկին են, շատ խիստ պահանջները սահմանված են անգլերենը ծանոթ է, դրանք էլ իրենց հերթին ուրեմն հիմնված են եղել Էկվատորյան ուրեմն սկզբում մեր կոչվածին, որը հետև թարմացվել անցած շաբաթ դուրս է եկել Better Principle երրորդը, որը շատ ավելի ուրեմն գնալով ավելի խիստացում են պահանջները, խնդրեմ այցելեք կայքեջը, ուրեմն հրապարակային ինֆորմացիա է, դրա հիման վրա ստեղծվել են այս բոլոր ստանդարտները, դրանք այնքան խիստ են, որ շատ բանկեր, պրիտոմ այնպիսի մեծ բանկեր, շատ մեծ անուններ բանկեր, որ բոլոր բանկերը հիմնականում հիմնվում են հենց այդ միջազգային ֆինանսական կորպորացիա EBRD-ի ուրեմն պահանջներին։ Ինչ վերաբերվում է այդ քարայցերին եւ այլ տեսակներին, որ նշեց պարոն Մանգելյանը, մենք եւ ենք հանդիպել, իտեպ ասեմ Գնդեվազի ձեր նշած տարածքում մենք չենք հանդիպել, մենք եւ ենք տեղադրել որոշ կամերաներ, մեր մոտ ավելի լավ վիճակա, մեր երկուսն են գողացել, ընդամենը մեկը ջերմուխից վերև տարածքում ենք քարեց ուրեմն հանդիպել, այդ նկարները եւ տվյալները վերահաշվետվությունը հրապարակել կամ անկանգնակալ կարող ենք հանդիպել, ինչպես փոխանցել, դա խնդիր չկա։ Իսկ Արչը, այո, Արչը հանդիպում է, ասեմ ավելի շատ մեր ուրեմն թե հետքերով, թե հետազոտությունները ավելի շատ ինքը Սարավանի մոտի անտառների մոտ է հանդիպում և համաձայն Գնդեվազի բնակիչների, որոնք ողոգում են, որ Արչը Ծիրանի այգիները մեկ-մեկ ուրեմն մտնում և վնաս է հասցնում։Միանշանակ կլինի այդ բույսերի տեսակի վրա, որը հետ գտնվում այնտեղ։ Նո դա արդեն կարելի է որոշ բաներ մշակել, որ այդ բույսը վերականգնվի կամ պահպանեն, բայց ազդեցություն ունենա նաև մոտիկ գտնվող այդ զոհումների, որը ես ցույց տվեցի, միանշանակ դա հայկական եւ կովկասյան, անդերկովկասյան սառնոցի պոպուլյացիայի վրա, որովհետեւ շատ մոտիկին ամուսնալից կանադադառնա իհարկե որոշ քաղաքությամբ որսը կպակասի այդ գիշատիչ կրճունների, դա է հիմնական, և երրորդը ամենակարևորը, որ երբ որ կապ մեծ քանակությամբ մարդ և տեխնիկա և մենք կենտրոնական աշխարհը հիմնական հեռանում այդ վայրերին և այդ վայրերը չմնան։ Ձեր հետազոտությունը ապացուցում է, որ ամուսնալի հետազոտությունները պարտադիր պետքով ազդում են տուրիզմի վրա, մեր հետազոտությունները դաշին բացահայտում և հանգիստ ջերմուկը և ամուսարը գտնվելով բավականին իրարից հեռավորության վրա կարող են համատեղել և երկուսներ երկամուտներ արկերի և ունացած տեսկովեր են հանրապետությանը դեպի մասին կոպված է 26-րով, որը ասում է, որ ընդերքի առանցում տեղամասերում արգելում է, ինչպես ես արդեն նշեցի նախորդ խոսքում, ընդերքի ոչ մի տեղամասում այսօր
potențial coșvată, că în tânul, ce se slășeți, e ca banii tău să cam, senzai tău, cum ai avândi, pe de vreo sânsă stare tău, să cam masele, vor mei aranzi pe ham maselom, te înta tău să faci, te înțelegi, alții, cam îi pete cu să cam, ce cam, ce se naiată, apăt fret, aici jamană, nici jamană, nici ce, ce potențialii masele, mei tău să cum le mai չենք հայտնաբերել, հայտնաբերել ենք 9 այլ տեսակներ, բայց դա էլ չի ընկնում մեր ընդերքի ոչ մի տեղամասի մեջ։ Եվ բացի դրանից մեր հանքային իրավունքը ձեռք է բերվել անկախ ամեն ինչից շատ տարիներ ավելի առաջ, քան ուրեմն հրապարակվեց ընդերքի մասին օրենսդիրքը։ Բայց ամենևին, ասում ձեզ, ևս երեք անգամ կրկնվեմ, պոտենցիալը, որ տերան դա կներեկեցի սխալան ասում, ուրեմն կարմիր լույսի, կարմիր երկու լուսատեսակը ընդերքի առանձին տեղամասերում բացակայում է։ Օրինակը ըստ մեզ կարող էր ավելի կատարյալ լինել այդ մասով, ինչպես նշվում են միջազգային ստանդարտներում, եթե կան վտանգված ինչ-որ տեսակներ, շարգործումը արգելվում է, կարող է արգելվել, ի դեպ ինչի արգելվում միջազգային ստանդարտներով, եթե այդ տարածքը համարվում է հետազոտությունների արդյունքում, այսպես կոչված քրիտիկալ հեբիտատ, ոնց ճիշտ թարգմանը հայերենական ապրելավայր։ Ապրելավայր։ Հիմա նախ եւ առաջ որ հայտնաբերում եք, առաջի հերթին շատ լավ հայտնաբերվել եք, այդ հայտնաբերումը սիգնալա, որ անցնենք երկրորդ քայլին, ապացուցենք դա արդյոք քրիտիկական ապրելավայրը, թե չէ, բայց դա միջազգային ստանդարտ է։ Նույնիսկ եթե քրիտիկական ապրելավայրը ձեզ կարող ալ թույլ տան, շահագործել, եթե այլ ընտրանք տարածք չկա այդ տեղամասը, այդ դեպքում դուք պետք է անեք այսպես կոչված կենսաբանական օֆսետը, օֆսետ ծրագիրը, որը հիմնված է նոն նետ լոս կոչված ոչ մի բացարձակ կորուստ։ Դա հետազոտությունների հաշվարկների գիտական լուրջ աշխատանքների արդյունք պետք է լինել, որը կամփոփի մոտակա ժամանակները և հարությանը ուրեմն կմանացի։ Իսկ մեր օրենքի բանով, առանձին տեղամասը, եթե բառացի հասկանանք դա և իրավական օրենք, կոնկրետ շահագործվող տարածքում կարմիր պոտենցիալը մասնավորապես չի հանդիպում։Եվ պետական բյուջեի մուտքերը և իրական մարդկանց առողջությունը նա կարող է։